Կապանցի գեղանկարիչ Դավիթ Դանիելյանի յուրօրինակ աշխարհն է, արտահայտված վարգույներով երևակայության ազատությամբ։ Դավիթը իր առաջին քայլերը սկսել է հենց Կապանում, իր հոր Հրան Դանիելյանի արվեստանոցում, որտեղի ջամերով դուրս չէր գալիս։ Առաջին ստեղծագործությունները պահում է խնամքով, համեմատում է այսօրվա կտավների հետ եւ ասում. «Նմանությունները պահպանվել են»։ Որպես այդպիսին ամենատպավորված առաջին նկարներից մեկը, օրերս մամայիս ննջասենյակում նորից տեսա, ես իր ծննդյան տարեդարձին եմ նվիրել, 9 տարեկանում, ու հետաքրքիրը այնա, որ հենց այդ նույն ոճը, այդ նույն ձեռագիրը կար այդ նկարի մեջ, որ ես հիմա օգտագործում եմ։ Մարդկանց հաց ու ջուր է պետք գոյատևելու համար, իսկ նկարչին էլ՝ վրձին և ներկապնակ։ Նրա համար գեղանկարչությունը մասնագիտություն չէ, այլ առաջ շարժվելու միջոց։ Արվեստի ամենամեծ դավաճանը դա չաշխատելն է։ Կարծում եմ բազմաթիվ ցուցահանդեսներ պետք է կազմակերպել հենց դպրոցական երեխաների հետ, որպեսզի երեխաները հենց դպրոցից ոգևորվելով հասկանալով, որ նկարիչները գնահատված են, ստեղծագործող մարդիկ գնահատված են, բոլորը նրանց սիրում են, նրանք կարող են ավելի մեծ բարձունքների հասնել, ձգտումը ավելի մեծ լինի իրենց մոտ։ Դավիթի խոսքով բարերով դժվար է բացատրել, թե ինչ ես պատկերում։ Կարևոր պայման է այն, որ կտավի վրա արված ամեն մի գիծ արտահայտված լինի անկեղծությամբ։ Իր ստեղծագործություններում գերիշխող վարգույների ծագման մասին Դավիթը այսպես է ներկայացնում. Արմատներով Շիկահող գյուղից եմ Կապանի, ասում են Կապանի Շիկահող գյուղի բնակիչները կարմիր շատ են սիրում, պարզվում է դա ճիշտ է, իմ ամենասիրելի գույներից մեկը կարմիրն ու օրանջն են, չգիտեմ դա կապ ունի արմատների հետ թե չէ, բայց փաստացի այդպես է, բայց բոլոր գույներն էլ սիրում եմ, որովհետև գույները իրար հետ արդեն գեղեցիկ են, մնում է ճիշտ համադրի ստեղծագործողը։ Երիտասարդ գեղանկարչի տագույները ջերմացրել են Լեհաստանի, Ղրղստանի ցուցասրահները։ Գործերը արժանացել են հատուկ մրցանակների, բայց Կապանում մինչ օրս ցուցահանդես չի ունեցել։ Ճիշտն ասած, շատ շուտով նախատեսում եմ անհատական ցուցահանդես, հիմա դեռ բանակցությունների փուլում է, հենց տեղի հետ կապված, որպեսզի ճիշտ լուսավորություն լինի։ Եվ շատ կցանկանամ, որ իրագործվի այդ նպատակս։ Ես իմ համար ամենամեծ ցուցահանդեսը կլինի Կապանում, ամենապատասխանատուն կլինի, որ հենց իմ համակարգացիները, մեր կապանցիները ընդունեն, ընկալեն, սիրեն իմ մշակույթը, սիրեն իմ արվեստը։ Թեև ինքը ապրում եւ ստեղծագործում է մայրաքաղաքում, ձգտում է հայրենի Կապանում ցուցահանդես կազմակերպելու մտադրությունը իրականություն դարձնել։